ԱԻ առաջնորդ Պարուհ Հայրիկյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը այսօր լրագողներին հանդիպմանը գլխավոր դատախազության ուշադրությունը հրավիրեց օրեր առաջ համացանցում տարածված աուդիո ձայնագրությանը, որտեղ Պաշտպանության նախարարության ռազմաօդային ուժերի նախկին հրամանատար Ալեքսանդրա Աբրահամյանը Վարդան Սեթրակյանի կնոջից պահանջում էր իր որդուց Էդուարդ Աբրահամյանի պարտքով վերցրած գումարը։ Ըստ փաստաբանի այդ ձայնագրությունը կարող է քրեական գործում լուրջ դեր խաղալ։ Մենք ցանկանում ենք ճշտենք լիազոր մարմնից, որքանով այն կարող է կապ ունենալ այդ քրեական գործի հետ, եւ վերջին հաշվով արդյոք պատճառը նա չէ, որ Հայրիկյանը պետք է այդ հանցագործության հետևանքով մահանար եւ չմահացավ, դա է պատճառը, որ գումարները այժմ ցանկանում են ետ վերադարձ։